Եթե տարիներ ի վեր մարդիկ գործում են կամ գործել են կամ գործելու են բաժանիր որ տիրես սկզբունքով, այսօր մեր իրականության մեջ այս ընտրությունների շրջանակում երկրորդ բաժանիր որ տիրես սկզբունքն է գործում, դրամ բաժանելով ժողովրդին եւ այսպես ստորացնելով մեր ժողովրդին։ Արատավոր երևույթները շարունակական են նաեւ մեր դաշինքի նկատմամբ, տարբեր բռնություններ, ստիպողական գործողություններ, ջրառատի գործողություն եւ վերջին արտահայտությունը Սամվել Բաբայանի ձերբակալումն էր, չհասկանալով, որ Սամվել Բաբայանը մեր մարտական ընկերն է, մեր գաղափարակից ընկերը, եւ Սամվել Բաբայանի գործունեության ժամանակ նա Արցախյան ազատամարտում իր ընկերների հետ հաղթանակ է ապահովել եւ դրա համար Արցախի ժողովուրդը նրան շնորհել է հերոսի, Արցախի հերոսի կոչում։ Ես ձեր ներկայությամբ ուզում եմ ասել, որ մենք կանգնելու ենք մինչև վերջ նրա իրավունքների պաշտպանության եւ չենք թողնելու, որպեսզի այս իշխանությունները շինծու գործունեությամբ հասնեն մինչև իրենց վերջին նպատակի։